Երեք չէ առաջին օրը Սուրբ Վալենտինի տոնն էր, այսօր Սուրբ Սարգսինը եւ իհարկե այդ կապակցության բոլոր սիրահարները միմյանց նվերներ են մատուցել։ Եվ ես որպեսկին կարող եմ ասել, որ միշտ չէ, որ սպասումները համընկնում են իրականության հետ։ Մեր հաջորդ տեսաեջը հենց դրա մասին է։ Ուշադրություն էկրանին։ My Valentine. Կյանքս Վալենտինը շնորհավոր ես դուքին քեզ նվեր։ Մենեմ սրտիտ կարող աղջկանում դուրխին մինաս կպատի 6,000-ի մեջ տեղավոր ենք, էրլի։ Մենց ավրի ճիշտ մի 5,000-ի մեջ էլ ես 1,000-ը իրգնը տարսիվ տում ճանքում, մենեմ սրտիտ։ Ես կարամ, պետք ա բաց ենք ոտկաշը։ Չէ, աղպրիշ կարևոր այդ Հալե գուշակի, թե ինչ անակն կալ եմ պատրաստել։ Կյանքս, աչքի սխալվելը մերը են մյուսնա։ Լարիսիկ, կյանքս ես քո համարի ծաղիկները բեր ընկել ես, շնորհավոր է։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք Հայաստանյան և միջազգային նորություններին։ My funny Valentine. Loving you. You make me smile with my heart. Ես կպակեմ հիշիտորը։ Այն չէ ես։ Սիրում ես։ Loving you. What if it rained? We didn't care. Why Gyukus? She said that song. Կյանքս, այսօր փետրվարի 14-ն է, առաջարկում եմ գնալ ռեստորան։ Loving you. And I think to myself, what a wonderful world. Ասենք շնորհավոր, ասենք
կյանքես հլեսկի։ Համարը ձեր տվաշ չի։ Դե կյանք եսերով չէ կարա չգայ գործի, գիտես իշքան կող եմ աշխատելի։ Այն ոտա չխմա չամբասկի կա, հեսա կվեր եմ կյանքես, դուք եմ։ Я же тебе уже объяснял, но я же не могу сейчас уйти. Нужно дождаться определенного момента. Вадим, послушай. Я же тебе сказала еще неделю назад. У тебя кто-то появился, да? Может, и появился. Он здесь работает? А тебе-то что? У тебя же жена и крепкая семья. Կյանքս, դուր սարիտս անակնկալը որնը։ Կյանքս, Վալենտինը շնորհավոր արևս, քո սիրած մեքենան քեզ նվեր։ Այդ ձեր հարվան անուլիկի նիշնը վրեն արեմ։ Ապես ատը մոգի, բան է։ Կյանքս, մերսի շատ սյուրպրիզի համար, դուրս է կավ, վերջնել։ Սավոր ծիրամիսյուն վերջնել։ Հրիվ միս սյուրպրիզի ապես։ Ես էլ քո համար եմ սյուրպրիզ պատրաս բացես տեսնես։ Արի ես գնա, մենակս բացեմ, որ անակնկալը լավ ստացվի, էլի։ Ավելի մռոջ։ Ավելի մենակս բացեմ, էլի մենակս չեմ համբերում, մենակս բացեմ, որ անակնկալ մենակս, էլի։ Մենակս բացեմ, թե ես գնա, չեմ համբերում ոչ մի վարկյան, չեմ համբերում։ Հոմպերում Չեմ ավաստոր Եմ ուզացիտ Եմ ուզացիտ արմիր է Ունդի դու գիշ ես աղջիտ Հոմպերում որը չեմ համպերում Ագևը նա տնենց սիրուն անակնկալ արես լուսոյին, հա, ավուշած սիրուններ են, որ ինձ էլ շատ դուր եկավ։ Բա, չարազնում ենք։ Ավրի, ոստի, ոստի։ Կյանքս, ես մեր տան ամբողջ փողերով մեզ համար ուղեգիր եմ առել դեպի Փարիզ, սիրո մայրաքաղաք։ Պետամ լոմբարդին են եսի տոն սարմի արա։ Այ արա։ Պետրվարի 14-ը չնորհավոր կյանքս։ Ադարասում, չեմ ապտում, չեմ ապտում, ուտարասում,